Ուզում եմ անդրադառնալ այն պնդումներին, թե տեսախցիկներն ու արագաչափերը բարելավել են մեր ճանապարհներին անվտանգության վիճակը, մասնավորապես մահվան ելքերի մասով։ Կառավարության ներկայացուցիչները համատությունը չիտես ինչու անում են 2011 թվականի հետ, բայց եկեք նույն վիճակագրությունը համատենք 2010 թվականի հետ։ 2010 թվականին 294 մարդ է զոհվել ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով, 2012 թվականին արագաչապերի առաջին տարում արդեն 311, 2013 թվականին 316, այսինքն ունենք աճ։ Նույն 2011 թվականի համեմատ մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը 2013 թվականին աճել է։ Եվ սա այն դեպքում այս վիճակագրության մեջ ևս մի նրբություն կա, կառավարությունը փոխել է ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհվածների հաշվառման կարգը։ Այնտեղ տարբերությունները մեծ չեն կարող լինել, բայց նաև որոշակի տարբերություններ կան։ Այսինքն անվտանգության մասով այդ պնդումները առնվազն կասկածելի են։ Հաջորդը, խոսվեց համաչափության մասին տուգանքների, բայց տրամաբանության մասին էլ է պետք խոսալ։ Գործող վերանձգրքով, օրինակ, 11 կիլոմետր ժամից մինչև 30 կիլոմետր ժամ արագությունը խախտած վարորդները, այս 11 կիլոմետրից 30 կիլոմետր ժամ արագության խախտում համարվում է 1 իրավախախտում։ Այսինքն եւ 12 կիլոմետր ժամով խախտածը եւ 30 կիլոմետր ժամով խախտածը տուգանվում է 30,000 դրամ տուգանքով, սա տրամաբանական է, որտեղ որտե 12 կիլոմետր ժամը, որտեղ 30 կիլոմետր ժամը։ Հիմա հաջորդը, ամենակարևոր խնդիրը, մենք խոսում ենք գծանշումների մասին, պետք է գծանշումների և ճանապարհային նշանների տեղադրման որակի մասին էլ խոսենք։ Երբեմն տպավորություն է, որ դա գծանշումը ուղղակի ոչ թե գծանշումը, այլ փողոցի կենտրոնում լարած թակարդ է, որ վարորդը կանգնի թակարդի մեջ։ Ես նախկին ելույթներում մի քանի օրինակներ բերել եմ, հիմա մի օրինակ էլ բերեմ, ասենք Երևան մտնելիս, Երևան մուտք գործելիս հյուսիսային կողմից ճանապարհի եզրին գրած է վերին թե ներքին պտղնի, ու ճանապարհը ցույց է տալիս գնում է դեպի ներքև, դրանից ցեղ արդեն մայրուղին է։ Պետավտոտեսության ներկայացուցիչները այդտեղ մարդկանց կանգնեցնում են, ասում են՝ դուք արդեն բնակավայր ենք մտնում։ Նայում են մարդիկ չորս կողմը բնակավայրը, ձորի մեջ քանի հարյուրավոր մետր ներքև ձորի մեջ է, այդ նշանը կանգնեցրել են, դրել են վերին պտտվոտ, ոչ մեկի մտքով չի անցնի, թե ինչի են այդ նշանը տեղ դրել միտեղ, որ բնակավայր չկա, որ բռնեն վարորդներին, ասեն երթևեկության կանոնները խախտեն։ Հիմա ինչ վերաբերում է security dream-ին, պետք է շատ պարզ արձագանագրել, թե ինչ է տեղի ունեցել այս ընկերության հետ համապատասխան պայմանագիրը կնքելուց հետո։ 2 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա գոյացել է 11 միլիարդ դրամի լրացուցիչ ֆինանսական ճնշում։ Այսինքն մարդիկ security dream-ից առաջ այդ 11 միլիարդ դրամով իրենց երեխեքին էին պահում, հիմա security dream-ին եւ իրենց կներեք ստվերային հովանավորներին են պահում։ Այսինքն սա կոնկրետ ես գնահատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների երեխաների բերանից այդ փողը կտրել, հիմա բաժանվում է համապատասխան security դրամի միջև, որը 5.8 միլիարդ դրամ է ստացել 2 տարվա ընթացքում, եւ հանրությանը հայտնի է, որ համենայն դեպս մամուլը հետևողականորեն պնդում է, որ security dream-ի ստվերային հովանավորը Սերգ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանն է։ Ես պաշտոնապես ասում եմ, պարոնայք, դուք այդ փողը կտրել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների երեխաների բերանից։ Հիմա հետո ասում եք, որ բոլոր խախտումները պետք է արձանագրվեն, բոլորը հավասարեն օրենքի առաջ։ Երեք իմ աչքի առաջ Հովիկ Աբրահամյանի կորտեժը նկարվել է տեսախցիկով։ Հիմա դուք ուզում եք ասեք դուք անելու եք Հովիկ Աբրահամյանին, նրա մեքենայի դիմացին պետհամարանիշ չկա, ո՞նց եք ճշտելու այդ ու մեքենան, ու ո՞նց եք դուք անելու։ Ես մի անգամ էլ եմ, մենակ Հովիկ Աբրահամյանը չի, Սերգ Սարգսյանը, ազգային ժողովի նախագահը, վարչապետը, ամենայն հայոց կաթողիկոսը, չգիտեմ ով, ո՞նց ասես քշում են այդ մարդիկ։ Հիմա բոլորը հավասարեն օրենքի առաջ, թե ոմանք ավելի հավասարեն հայտնի առակի տրամաբանությամբ։ Եվ վերջապես մի շեշտադրում, ես կարծում եմ, որ ասում եմ, որ ոչ մեկ չի վիճարկում, ես վիճարկում եմ։
իմ գնահատական միանշանակա, որ արագաչափերը պետք է համվեն միանշանակ վերնշված պատճառներով, իսկ տեսախցիկներով պետք է ուղակի հետևել երթևեկությանը եւ պետք է արգելել որպեսզի տեսախցիկները ավարտեն։ Տեսախցիկները իրենք տուգանքները արձանագրեն։ Տեսախցիկներով ոստիկանությունը պետք է հետևի երթևեկությանը, օպերատիվ կանչեր տեղի ունենան, որտեղ բարդ իրավիճակ է, գան եւ օպերատիվ կարգավորեն այս իրավիճակը։ Այնպես որ ինձ համար միանշանակ է, որ արագաչափերը պետք է հանեն, բայց մինչեւ այդ օր առաջ, ժամ առաջ պետք է տուգանքների նվազեցման հարցը լուծվի։ Շնորհակալություն։